Շիրավորջան, <Station>, նախ արձանագրենք, որ արդեն մի քանի շաբաթ է մեն, մեն մենք այն մենք ենք խորթարնական ճեպազրույցներին մասնակցում, դրա համար մենք շրայելությունում ենք, թույլ տանք ընդդիմության տեղը աշխատում ենք, ընդդիմության ժամանակն էլ մենք կօգտագործենք։ Խնդրեմ ձեր հարցերը։ Բեդեվյան Աստղիկ, ձեր հարցը լես հա միածրել եմ բարոս պաշան մի ճշտում եմ ոչ դիմումի ժամանակը մենք օգտագործենք այլ քանի որ մենք ունենք հավելյալ ժամանակ եւ ըստ դեպի ոչինչի խոչընդոտում է շարունակել մենք իրականացնենք մեր հարց ու պատասխանը դիմումուների ժամանակը ժամանակը չի օգտագործվի տիկին վարթայան ձեր ճշտող հարցում եմ շատ կարճ խնդրում եմ արձագանքեք ձեր վերջին հայտարությունը նշանակում է որ դուք չեք գալու եթե արտահերտ nist նախաձեռնվի այդ նիստին մասնակցելու եւ հարցս հետեւյալն է Երեք ընդդիմությունը հ հրաապարակեց, թե ինչ հայտ հրաապարակեց հայտարության այն կետերը, որոնք դնելու են նախագծում, հա։ Ես մեջբերում անեմ, որ Հայաստանի համար անընդունելի է Ղարաբաղյան հակամարտության կառավարման որևէ վերջնական տարբերակ, որի արդյունքում Արցախը կարող է ադրբեջանի կազմում հայտնվել։ Այս օրակարգով դուք գգաք nistin-ը մասնակցեք եւ կողմ կքվարկեք այդ հայտարությանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Իմ ասածը նշանակում է հետևյալը, ինչպես նշելցին իմ գործընկերները, որ եւ նախագիծը կլինի արդեն օրակարգում եւ կքննարկվի, ըստ դրա որոշումը կկայացվի եւ որոշումը կկայացվի ամբողջ խմբակցության համար։ Բոչ վերջնական հայտարություն չէր, որ մենք չենք գալու, իսկ ինչ վերաբերում է նրան, որ հայտարություններ են ընդերցում, որ այսպիսի հայտարությամբ են գալու, դա դեռ չի նշանակում, որ իրանք այդպիսի հայտարությամբ են գալու, որտեվ ընդդիմությունը մի բան ասում, 5 դրոպե հետո ուրիշ բան ասում, դրա համար եկեք թող կա, նոր կհասկանանք։ Մենք արդեն ֆիքսել ենք, չէ՞, որ մենք տարբեր իրականություններում ենք ապրում։ Դրա համար թող մի հատ այդ հայտարությունը այն իրականությունից գա, այս իրականություն, մենք տեսնենք ու կարծական։ Գիտեք, եթե իրոք մեր այն դիմಾದի գործունկերները ցանկանում են առավել հայանպաստ լուծումներ տան այս կամ այն հարցին, այդուամ արձական հարցին, ապա երևի թե ոչ թե այդ հայտարարությունը պետքա գար Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, այլ նրանք մեզ հետ միասին պետք է գնային։ Եվ ես պատրաստ եմ գնալ, ընկնել այս կամ այն խորհթարանի միջազգային կազմակերպության դռները եւ փորձել անել ամեն ինչ, որպիսի այդ արդյունագրումները, որոնք ցանկալեն բոլորիս համար դառնան իրականություն, որովհետև մենք մեզ ինչ որ բաներ ենք համոզում։ Ես մի անգամ ասել եմ սրա մասին, ես Արցախի դրոշը բերում դրել եմ աշխատեսենյակում, դրա մեջ մեծ heroism չի եղել, Հայաստանում Արցախի դրոշը հակայալելու չկա եւ չէլ լինելու, դա Արցախի դրոշն է, մենք բոլորըս հասկանում ենք, դա ինչ է բայց եթե մենք ուզում ենք հարց լուծենք, ապա հարցը լուծելու հա բանալին ներքին կոնսոլիդացիան է եւ հնարավորինս համակարգված համատեղ աշխատանքն է տարբեր ացիաներում երկրից դուրս որբիսի մենք կարողանանք իրոք ունենանք միջազգային հարցան այնպիսի ընկալում, որը լինի առավել քան պրոհեգական։ Էն ինչ այսօր երկանасում ցավոք ավելի ու ավելի է դուլացնում այդ դիրքերը այսքան։ Թույլտակ